գործի մասին, որովհետև հիշում ենք հենց կալանավորման օրերին էլ տարբեր գնահատականներ հնչեցվեցին, որ սա ամենևին քաղաքականության հետ կապ չունի, Դավիթ Համբարձումյանն այդ կշիռը չունի, բայց ամեն դեպքում Համբարձումյանը կալանավորված է։ Նախ եւ առաջ ուզում եմ իմ լիակատար աջակցությունը հայտնեմ եւ Դավիթին Համբարձումյան, եւ Հայաստանում այսօր բանտարկված բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Ուզում եմ իմ համերաշխությունը կրկնել Նարեկ Սամսոնյանին, ով հիմա հացադուլի մեջ է նաեւ քաղաքական հետապնդման արդյունքում։ Իհարկե նաեւ մեր համերաշխությունը հայտնենք Բաքվի բանտերում նստած մեր հայրենակիցներին, որովհետեւ իրականում այս գործերը, նորից կրկնեմ, որ փոխկապակցված են։ Պարզապես Նիկոլն ու Ալիևը որոշել են, թե հայերի որ մասը պետք է նստի Բաքվում, եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը նստեց Բաքվում, մյուս մասը, ով պետք է նստի եւ դատվի Հայաստանում, Դավիթը եւ մնացած տղաները, սրբազանները, ընտրված այլ համայնքապետեր այսօր քաղաքական հայացքների համար հետապնդվում են։ Ուրեմն զավեշտալի է լսել իսկ իշխանական քարոզիչների այդ էժանագին պնդումները, որովհետեւ անկեղծ խոսանք, Հայաստանում դնում ենք մի կողմ իրավիճակ։ Աշխարհում չկա մեկ երկիր, որտեղ իշխանությունը ընդունի, որ կա քաղբանտարկյալ։ Բելառուսում հարցնեք, Հյուսիսային Կորեայում հարցնեք, Ադրբեջանում հարցնեք, Թուրքիայում հարցնեք, ոչ մի բռնատեր, ավտորիտար կառավարիչ կյանքում չի ասել, որ կա քաղաքական բանտարկյալ։ Եվ այդքանով կընդգծի, որ այո, քաղաքական բանտարկյալներ կան։ Եվ Հայաստանում անկախ նրանից, թե ով ինչ է պնդում կամ ով ինչ է ծլվլում կամ հա մեկը ինչ որակի լապշա է այդ օրը եփում ու կախում մեր խեղճ հայրենակիցների ականջներին, ցավոք սրտի Հայաստանը դասվում է այն երկրների շարքին, որտեղ կան քաղաքական բանտարկյալներ։ Եռակի զավեշտալի է, որ այստեղ այդ ամենը տեղի է ունենում Եվրոպայի խորհրդի տարածքում, Եվրոպայի խորհրդի անդամ հանդիսացող երկրի դատաիրավական համակարգի ձեռքերով։ Դավիթի գործը ոտքից գլուխ քաղաքական է։ Եվ ով որ կասկածում է, բայց ունի, ենթադրենք, առողջ բանականության նշույլներ, եթե նոր տարվա ալկոհոլը եւ բուդը ամբողջությամբ չեն սատկացրել իրանց գլխուղեղի գորշ բջիջներին, ապա կարող է հետեւյալ հարցի պատասխանով ինքը որոշում կայացնել. Դավիթը քաղաքական բանտարկյալ է, թե չէ։ Առաջինը, ինչու 18 թվականի վերագրվող դեպքերի հետ կապված Դավիթը նստեց 25 թվականին, 7 տարի լուրջ, ինչպես կասեր իմ նախագահ իրոք, հա, 7 տարի հետո պետք է նստեր։ Երկրորդ հարցը, ինչու, եթե կարող էր Դավիթը դատվել այդ հոդվածով, ենթադրենք պետք է դատվի մինչև 6 տարի ժամկետով, այդ դեպքում ազատ կարձակվեր, իր վրա կտարածվեր ամնիստիան, իսկ 6 տարի 3 ամիս ժամկետով դատվելու դեպքում դուրս չի կարող գալ բանտից։ Այդ էլ է պատահական լուրջ։ Երրորդը, արդյոք Դավիթի գործը չի ակտիվացել այն ժամանակ, երբ որ Դավիթը համաձայնեց, համարձակվեց, արիություն ունեցավ լինելու Հանրապետական կուսակցության, իսկ 4 ամիս ուշացումով միացյալ խորհրդարանական ընդդիմության վարչապետի թեկնածու։ Այդ էլ է զուգադիպություն, հա։ Այդտեղ էլ ասում են դիտավորյալ արեցին, որ հետո ներկայացնեն։ Դե կներեք, հենա ինձ կներկայացնեն, ես այդ բանը քաղաքական բանտարկյալ էլ ես եմ եղել, տնային կալանքի տակ։ Դավիթս չնեղանա, լավ, էդի կարելի էր այդ հարցը, այդ լավությունը կոպիտ ասած վարչապետ ներկայացնելու ուրիշ մարդկանց վրա էլ նաև անել, էլի։ Դա այդպես չի աշխատում։ Այսինքն ոչ մի հիմնավորում, որ փորձում են այդ իշխանական քարոզիչները կամ իշխանության ղեկը զավթած դատաիրավական համակարգի պատասխանատուները բերել, չի դիմանում քննադատությանը։ Նորից կրկնեմ, եթե նոր տարվա խոզի բդի յուղը եւ ալկոհոլը չի սպանել իրենց գորշ բջիջների վերջին խմբաքանակը, որ գուցե միտեղ ուղեղի ծալքերում մնացել է, ակնհայտ է, չէ, որ Դավիթի եւ մնացած բոլորի պարագայում, ասեմ, Դավիթի առիթով ենք մենք հավաքվել, բայց ուզում եմ սա հստակ շեշտենք, մենք միայն Դավիթի համար չենք հավաքվել, ամեն նմանատիպ ակցիա լինի, Նարեկենց դատը, սրբազանների դատը, դա ազատությունն է բոլորի համար եւ ամենակարևորը, ինչպես Հանրապետականը եւ Սերժ Սարգսյանը մեր եզրափակիչ տարեվերջյան ուղերձում ռոլիկում ասեցինք, այս տարի ազատություն երկրին, որովհետեւ այս տղերքը անազատ են, որովհետեւ երկիրն է անազատ։ Եվ այս հարցերը փոխկապակցված են։ Ոչ մեկ չմտածի, կներես Զար ջան, որ սա պրոստը լոկալ ակցիա է, մենք եկել ենք ընդամենը քաղաքական բանտարկյալների համար ենք պայքարում։ Ոչ, սա ընդդիմության, հասարակության առողջ հատվածի, պետական ազգային ուժերի պայքարի շարունակություն։ Այո, Նիկոլը փորձում է մեզ տրոհել, ջլատել, բերել դատարանների դռները, հայաթներում հավաքվենք, հրապարակներում չհավաքվենք, օքեյ, բայց դրանից երկրում կուտակած դժգոհությունը չի պակասում, չէ՞, երկրում բոցկլտող ջղայնությունը, անարդարությունը չի պակասում։ Ուզում ես տրոհի ըստ կուխնյաների, մեկը այդ գումարային ծավալը դժգոհության շատ մեծ է։ Ոնց է արտահայտվում եւ ոնց է արտահայտվելու։ Զար ջան, ակնհայտ է մի բան, եթե էներգիան չես կառավարում կամ եթե էներգիան չի ուղղորդվում, ապա այն ունակ է ցբխել։ Օրինակ, եթե լեռնային գետ է, այդ բժժալով իջնում է ձնհալից հետո, եթե չես կարգավորում, առաջանում է ավերածություններ, առաջանում են սողանցքներ, առաջանում են ջրհեղեղներ եւ այլն։ Իսկ եթե կառավարում ես, դառնում է պիտանի, էներգիա արտադրող։ Նույնը քաղաքական էներգիայի մասին է։ Այո, այսօր գուցե ընդդիմությունը որպես միացյալ ատոմակայան չի, այս էներգիան չի կարողացել կամ դեռ չի ուզում կամ դա առանձին հարց է, ուղղորդել մեկ ուղղությամբ, բայց այս էներգիաները չեն պակասել, չէ։ Մենք գիտենք, որ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո մեր երկրում կուտակած զայրույթը ոչ միայն չի պակասել, այլ ամեն անգամ ավելանում է։ Եվ մի տեղից պորթելու է։ Հայաստանը վերջի վերջո աֆղանական կաթսա չէ, կաստրուկեկական, չէ, որ ձգում ես, որ հանկարծ չպայթի։ Մենք աֆղանական կաթսա չենք ուզբեկական փլով պատրաստելու համար։ Մենք երկիր ենք, որը հաստատ տալու է պորտի հետ։ Լավ չի, որ դա պորթվի։ Ասածս դա է, որ այո։ Ինչի կանգնում դիմաց է բոլոր քաղբանտարկյալները, Դավիթ Համբարձումյանը եւ մյուսները ազատ կարձակվեն։ Այսօր իշխանությունը կիրառում է պտտվող դռների քաղաքականություն։ Դա առաջինը Կարեն Վրթանեսյանն էր փորձագետ նկատել։ Դա ի՞նչ է նշանակում։ Այդ պտտվող դռները հյուրանոցների կամ մետրոների, հիշում եք, մեկին թողում են, մյուսին բռնում են, հա։ Երկու տարուց ավելի ես էի նստած, ինձ այդպես ասած թողեցին ուրիշ հսկողության ներքո, ուրիշ մարդկանց բռնեցին։ Ուրիշ մարդկանց նստեցնում են, ուրիշ, այսինքն այդ պտտացող դռների, դա ոչ թե ռեպրեսիաների վերջի մասին է խոսում, դա հատուկ smart տեխնոլոգիա է, թե ինչպես անել, որ մարդկանց վեշնի գցել այս աժիոտաժի, մշտապես լինել այս աժիոտաժի, այս ներվի մեջ, իսկ ներվ կա, իհարկե կա, ոնց կարող է չլինել ներվ։ Այս ներվը չի մարելու, այս ներվը չի տրոհվելու ըստ դատական դահլիճների։ Այո, վատ է, որ այսօր այստեղ մարդիկ կան, իսկ օրինակ Օպերայի հրապարակում կամ Հանրապետության հրապարակում չկան, բայց ես վստահ եմ, որ օրը գալու է եւ այդ հրապարակները նորից լցվելու են, որովհետեւ անարդարության զգացողությունը ամենաուժեղ մղիչ ուժն է։ Անգամ եթե ազնիվ խոսենք, 18 թվականին էլ, չէ, իրադարձությունների մի մասը պայմանված է նրանով, որ ժողովրդի մի մասի մոտ կար անարդարության զգացողություն, կապ չունի ճիշտ թե սխալ, սրսկված թե բնական, չոփը գերան դարձրած թե չէ, գնում է մի կողմ, ազնիվ խոսում ենք։ Անարդարությունը Հայաստանում միայն ավելանում է։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի իշխանության վերջ տալու բոլոր հավանական, այսպես ասած, մեթոդները, ցավոք սրտի, ոչ միշտ, որտեղ ես որպես քաղաքագետ հա տեսնում եմ, որ եթե ինքը լավով չի գնում, պրոբլեմներ առաջանում։ Իսկ այդ բոլորին թողելու քաղաքականությունը չի աշխատում։ 21 թվականին ընտրություններ կազմակերպեց, թափալ-թափալ, հրատապ, մենք էլ ասում ենք, պետք չի դրանց մասնակցել։ Ինչի համար էին ընտրությունները։ Գոլորշի թողելու։ Եղան ընտրությունները, ինքը վերանշանակվեց։ Գոլորշին մարեց երկրում։ Սաղ ընկավ իր տեղը։ Չէ, որովհետև այդ կոնֆլիկտը մեր, ճգնաժամը, մեր դժգոհությունը քաղաքական չի։ Ես որպես հայ եմ ներվայնացած, ես որպես հայ չեմ կարող նորմալ քնել։ Ոնց որ հազարավոր լիքը մարդիկ, եւ ոչ միայն Հայաստանում, Սփյուռքի վիճակը նայեք։ Բարեկամներ ունեք, կանչեք, հարցրեք, օրինակ, ես եկել են երևի նոր տարվա, ոնց եք ձեզ զգում։ Գլուխներդ ինչ աստիճանի այլևս։ Հա, մի բան էլ չէր, որ քթներս ցցած ենք, բայց լավ չէր քթներս ցցած, քան այսօր այդ մարդիկ իրանց քաղաքներում, հատկապես որտեղ կա ադրբեջանական եւ թուրքական համայնք, գլխիկոր են ման գալի, որ խուսափում են ամենաշարքային ադրբեջանցի վարորդի հետ աչքերով eye contact ունենալ։ Այդ ճգնաժամը քաղաքական չի, չէ՞, սա այս ամեն ինչը թասիբի, ներվի, պատվի, արժանապատվության, եսի, զոհված տղերքի, կորցրած Արցախի, այս դրա մասին է։ Չկա, տեսնի, թասիբով տղերք են պատասխանում են ռուս լրագրողին, Ես այսօր գրեցի Սոլովյովի հետ կապված, կրկնեմ այստեղ, ես մեծ հաճույքով կգնա իրան հարցազրույց կտայ, բաց խոսելու հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Ցավոք, այսօր այդ հնարավորությունը չունեն եւ շատ զարմացած է, որ ռուսական քարոզիչները, քաղաքական շրջանակները դասեր չեն քաղում իրենց սխալներից եւ անհաջող ձևակերպումներով, այսպես ասենք, պարբերաբար սնուցում են Հայաստանում ռուսաֆոբիայի բանը, կաթսան։ Լավ, Հայաստանում ռուսաֆոբիան դարձել է ստահակների վերջին հանգրվանը, սրիկաների, ինչպես հայտնի ասացվածքում ասան, վերափոխեմ այդ ասացվածքը։ Բայց դուք խի եք այդ ձեր բաներով սնում, այն միթե չեք հասկացել, որ սա Վաստոկ ձելը տոնկը է, ժողովուրդ, էդի ձեր ասացվածքն է։ Բայց եթե ձելը տոնկը է, խի չեք այդպես տոնկի վերաբերում։ Խի եք հիմքեր տալի տարաբնույթ ճտպտաններին ռուսաֆոբիանը։ Եվ երկրորդը, հայ-ռուսական հարաբերություններում պակասում է լուրջ, ազնիվ, բովանդակային սրտացած զրույց։ Մեր դաշտի մի մասը ցավոք սրտի չափից ավելի սեր է, մյուս մասն էլ վճարված ֆոբ է։ Ֆոբի եւ սերի արանքում բնականաբար կա ընկերություն, կա ռազմավարական դաշնակցություն, կա համատեղ պատմություն, մշակույթ, ապագա, անցյալ, ամեն ինչ կա։ Եվ այդ երկու բևեռների մեջ, մոլության եւ ատյացության մեջ կորում են հայ-ռուսական հարաբերությունների աղը, կորում է։ Իսկ այդտեղ, այո, առաջանում են մարդիկ, ովքեր ուզում են իրենց ձեռքերը տաքացնել։ Այդ մարդիկ տես թասիբով է քո ասածի պես, բա Էրդողանին բան ասեք, բա Ալիևին պատասխանեք։ Լավ, Ալիևից վախում եք, արտգործնախարարին պատասխանեք։ Այսինքն դուք այտենց ընտրողաբար հայրենասիրությունը, հա, այն ասում է 50 եվրո, բայց այն բանը մեջը չի, տես չկա, տես չի լինում քաղաքականության մեջ։ Կներեք, շնորհակալություն։